Ընկերներ ջան, ողջույն։ Այս հայտնի Պռոշյանի գետնանցումն է, որը մի քանի անգամ ցույց եմ տվել, որը վերանորոգվել էր։ Վերջերս այս վերևի լույսերը ջարդել էին, կառուցապատողը եկավ, վերանորոգում կատարող ընկերության ղեկավարը եկավ, ես էլ հետը օգնեցի, գյուղապետն էլ եկավ, օգնեցինք, փոխեց, իր միջոցներով դրեց։ Հիմա նայեք ստեղ։ Ու նախորդ վիդեոյի տակ գրել էին՝ մենակ էդի կարան առնել Ռոբերտ Քոչարյանի բաները։ Հիմա նայեք, էսի ում արածն է, ասենք, ստեղ նայեք, ջարդած ա սաղ։ Ինչ կապ ունի Ռոբերտ Քոչարյանը, մյուսը, ասենք, գալիս հատուկ անում են, գնում են, էսի, որը ինչ որ էս կյանքից չգիտեմ ինչի ա սենց աբիժնիկ մնացել, որին չգիտեմ ինչ բառերով արդեն դիմեմ, հələ պոկել, ասենք, ստեղով գնում գալիս են, երեխեքն են անցնում, էս 40 տարի գետնանցում չի ունեցել Պռոշյան համայնքը։ Սաղ ջարդած ա։ Ինչի համար, ասեք, ինչ, հələ նայեք ինչ են արել սաղ։ Սաղ ջարդած ա։ Գալիս կարիքները հոգում, ասենք, էս լույսերը ջարդում, ինչ արեց ձեզի, մարդիկ անցնում են ստեղ, մեռան, անցնելուց քանի հատ մահվան դեպք եղավ ստեղ։ Պարտադիր պտի սենց փնթի խոզություն, խոզ վիճակում լինի։ Մի քիչ հարգեք, սիրեք մնացածին, մի քիչ բարի եղեք, էս ինչ ա էսի։ Էս ինչ նարկոմանի, չգիտեմ, ալկաշի ասեմ, թում արած ա էսի։